Նախագահարայի Քարոցունյանն յաննա այսօր եղել է նաև Արցախկաթ ընկերության արտադրամասում տեղում ցանոթացել աշխատանքներին ու արտադրանքի տեսականուն։ Կաթ վերամշակող այս ընկերությունն իր գործունեությունը չի դադարեցրել նույնիսկ պատերազմական օրերին։ Թթվասեր, մածուն, պանիր, կաթնաշոր, կարակ, Արցախկաթի լայն տեսականին այսօրվա դրությամբ ներկայացված է ոչ միայն ներքին շուկայում, այլև Հայաստանում, իսկ աշխատուժի հետ և մասնագետների հետ կապված ընկերությունը խնդիրներ չունի։ 4-5 տոննա, 6 տոննա կաթնեք վերամշակալ պատերազմի ժամանակ, հիմա էլ աշխատում եք նույն տեմպով։ Թթվասերա, մածունա, կաթնաշորա, պանիրա, կարաքա, ամեն տեղ համած մածունա, ամեն տեսականի էլ ունենք։ Ներքին շուկանա սպենը ղափանել ենք արտադրանք ուղարկում, հա, ներքին բանակնա արտադրամասում 14 բան որ ունենք արտադրամասում, բայց ընդհանուր 50 աշխատող ունենք։